Գվատեմալայի դատարանը 4 զինվորների գումարային 6060 տարով ազատազրկման է դատապարտել 36 տարի տևած քաղաքացիական պատերազմի ժամանակ զանգվածային սպանդի մասնակցության համար։ Ավելի քան 200 մարդ էր սպանվել 1982 թվականին Գվատեմալայի գյուղերից մեկում զինվորների գործած հարձակման հետևանքով։ 201 սպանվածներից յուրաքանչյուրի համար զինվորներին տրվել է 20 տարի ազատազրկում։ Դատարանը նրանց մեղավոր է ճանաչել նաև մարդու իրավունքների դեմ գործած հանցանքների համար, ինչը յուրաքանչյուրի պատիժը երկարացրել է ևս 30 տարով։